Ողջույն աղջիկներ։ Ուզում եմ ձեզ հետ մի թեմայի մասին քննարկել մի փոքր։ Այսօր իմ հերթական շփումների նամակագրությունների արդյունքում մի երիտասարդ կնոջ հետ էի զրուցում, ում հետաքրքիր է իրականում գումար աշխատելը, բայց եթե դա ֆաբրիկա, ապա ոչ, ինչու հարցի, ինչու նկանում, քանի որ նա չունի ինֆորմացիա, որ այստեղ կարելի է գումար վաստակել, դե պարզ դարձավ խոսակցության ընթացքում, որ երբևէ չի համագործակցել ընկերության հետ, խորությամբ չի ուսումնասիրել, ու ի պատասխան իմ հարցին, հա, արդյոք չի հետաքրքրի ինֆորմացիա ստանալ այն մասին, թե ինչպես կարելի է վաստակել միջև $1000 եւ ավել եկամուտ։ Ուզում եմ կոնկրետ շեշտ դնել այն բանին, որ արդյոք չի ցանկանա ինֆորմացիա ստանալ, հա, հարցս այսպեսին է, եւ պատասխանը դուք տեսնում եք ներքևում, ինչպեսի պատասխան է գալիս, ինչի համար ես շատ ցավում եմ։ Հիմա նայեք աղջիկներ, այսպեսի արձագանքը ինչի այն տխրեցնում, որ մեր կանայք փոխարենը մտածեն, ինչպես է դա հնարավոր, այ ինչ դուք օրինակներ ունեք, ինչ փաստեր ունեք, կարող է տնային տնտեսուհի նման արդյունքի հասնել, չէ՞, դա կարծում ավելի ադեկվատ ու ճիշտ պատասխան կլինի, հարց կլինի ինֆորմացիա ստանալու համար, քան ուղղակի հեգնել, առավել ևս, երբ մենք գիտենք ու տեսնում ենք, որ շատ-շատ մարդիկ բավականին լավ վաստակում են։ Ուզում եմ ասել, որ շատ եմ ցավում ու այս թեման բարձրաձայնում եմ, քանի որ գիտեմ, որ շատ-շատ կանայք կան, ովքեր այդպես են մտածում, անգամ չեն ուզում 5 րոպե լսել ինչի մասին է խոսքը, շատ-շատ բացակայումա մեր մեջ լսելու հատկությունը, այսինքն մի հատ անալիզ անելու հատկությունը, մի հատ այսպես համեմատելու հատկությունը, մի հատ շուրջը մեր նայենք, մենք չենք ուզում մեր գծած կաղապարից մի ոտք անել ու դուրս գալ տեսնել էլ ինչ կա, էլ ինչ հնարավորություններ կա, ոչ միայն գումար վաստակելու տեսակետից, այլ առհասարակ մենք ենք մեզ փակում, մենք ենք մեր հնարավորությունները կասկածի տակ դնում, մեր ինքնավստահությունը կասկածի տակ դնում, հա, այսինքն ստացվում է, որ ինչ ա, մենք արժանի չենք վաստակել $1000 եւ ավել եկամուտ, ու եթե առաջարկա հնչում, որտեղ չկա ոչ մի պարտավորություն ու ռիսկ, միգուցե տեսնենք ինչ են անում այնտեղ, ինչպես կարելի է այդ հնարավորությունից օգտվել, ինչ եք կարծում դուք, ինձ շատ հետաքրքիր կլինի, կան էլի մարդիկ, որ հեգնանքով ու կասկածանքով են վերաբերվում, եւ կան արդյոք մարդիկ, ովքեր արդեն համոզվել են, որ դա իրականում շատ ռեալ է ու դա հնարավոր է, այսինքն հնարավոր է լինել աշխատասեր ու վաստակել ոչ թե $1000, այլ ավելի շատ։